Մուրադյան։ Եվս մեկ անաջող փոխանցում Շիրակի կատարմամբ վերջին մի քանի րոպեների ընթացքում ավելի հաճախ սկսեց Շիրակը սխալվել, վտանգավոր է, հակագրոհ է, հարված եւ Աշիվը հավասար է 1-1։ Ով է դառնում գոլի հեղինակ, նոր խաղադաշտ մտած բրազիլացի արձակվողը Վեսլեն Ժունիորը։ Այսպես աշխատեց Արարատի փոփոխությունը։ Առաջին կեսում շատ կարկապահ գործեց Շիրակը, բայց ընդամենը 1 դրվակ տապալվեցին պաշտպանությունում, Վեսլեն Ժունիորը չներեց։ Հիանալի գոլի հեղինակ է դառնում բրազիլացին։ Կորցրել էին իրենց դիրքը պաշտպանները, Պրլևիչը չհասցրեց նահանջել, իսկ Ալեքսանդր Կոզլովը այնուամենայնիվ կատարեց փոխանցումը, այստեղ փոքրի կարարողակարգ Արարատի ֆուտբոլիստերի կատարմամբ։ Հետաքրքիր է, ում էին շնորհավորում կամ ում էին ձեռնադրում, այսպես միշտ անում են ձեռնադրումների ժամանակ։ Ուժեղ հարվածով վերևի մոտակա